Հիշենք, որ ՆԱՏՕ-ն դեռ 1949 թվականին ստեղծվել էր կոմունիզմի վտանգը զսպելու համար։ Հետո երբ որ կոմունիզմի վտանգը արդեն չկար, խորհրդային միությունը փլուզված էր, երկբևեռ աշխարհակարգը չկար եւ սկսվել էր ԱՄՆ-ի մոմենտումը միաբևեռության, ՆԱՏՕ-ն վերաիմաստավորվեց Ամերիկայի Միացյալ Նահանգների ռեալիզմի տեսանկյունից եմ ես սա նայում, հա, Ամերիկայի Միացյալ Նահանգների հեգեմոնիան համաշխարհային հարթակ բերելու համար հիմնված հենց լիբերալ աշխարհակարգի պաշտպանության վրա, այսինքն դա պաշտպանելու համար։ Հիմա երբ որ իմաստը չկա լիբերալ աշխարհակարգի պահպանության, կարծես թե ՆԱՏՕ-ի գոյությունը ՆԱՏՕ-ն դարձել է անախրոնիզմ Ամերիկայի Միացյալ Նահանգների համար, այսինքն ինքը այլևս փորձում է ոչ թե այդ ՆԱՏՕ-ով պաշտպանել լիբերալ կարգերը եւ այդ լիբերալ կարգերի պաշտպանության ներքո իր ազդեցությունը պահել բոլոր երկրների վրա, Ֆրանսիս Ֆուկույամայի առաջադրած մոդելի հիման վրա, այլ հիմա շատ ավելի առարկայական է դարձել Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքականությունը,